Հարգելի գործընկերներ, այս գումարման խորհրդարանի առաջին իսկ նիստում 2021 թվականի օգոստոսի 3-ն էր, եթե չեմ սխալվում, ես եւ պարոն Արծվիկ Մինասյանը մի փոքրիկ բանավեճ ունեցանք։ Ես իմ ելույթում նշեցի Հայաստանի եւ Ադրբեջանի միջազգայնորեն ճանաչված սահման տերմինը, որից հետո պարոն Մինասյանը իր ելույթում ասաց, որ հորդորում է մեզ այլևս չօգտագործել այդ արտահայտությունը, նկատի ունենալով Հայաստան-Ադրբեջան միջազգայնորեն ճանաչված սահման, եւ ասաց, որ Հայաստան-Ադրբեջան սահման գոյություն չի ունեցել, եւ սա վտանգավոր խոսույթ է դա ասելը, եւ պետք չէ դա խառնել սովետական ժամանակվա սահմանների հետ, մոտարապես մի նման բան ասեց, եւ ես կարծում եմ, որ հենց այդ օրվանից ըստ էության նախանշվեց այն մեծ բանավեճը, որ մեր քաղաքական ուժերի միջև ի վերջո տեղի է ունեցել այս բոլոր տարիների ընթացքում, նույնիսկ եթե մենք դա չենք նկատել, եւ այսօր էլ ըստ էության մենք դրա մասին ենք բանավիճում, եւ այդ բանավեճը հետեւյալի մասին է. Մենք ինքներս ելնում ենք այն ելակետից, որ Հայաստանի Հանրապետությունը այն Հայաստանի Հանրապետությունն է, որը անկախացել է 1991 թվականի նախկին ՀԽՍ սահմաններով, թե մենք մեր քաղաքականության մեկնակետում դնում ենք պատմական Հայաստանը։ Եվ ցավոք պետք է նշեմ, որ նույնիսկ ընդդիմության շարքերում միմյանց հակասող հայտարություններ են հնչում, օրինակ այսօր Տիկին Արեքնազ Մանուկյանը ասաց, իհարկե սահմանազատումը պիտի տեղի ունենա սովետական քարտեզներով, բայց մեր մյուս գործընկերները գալիս ասում են, դուք պատրաստում եք հանձնել Տավուշի 4 գյուղեր, կան հանրագիտարաններ, կա ինտերնետ, կարող եք բացել նայել, որտեղով են անցել ՀԽՍՀ սահմանները, դժվար չի դա։ Ասեմ ավելին, եթե խոսում ենք կրթությունից, կարող եք բացել Հայաստանի կրթական համակարգում օգտագործվող աշխարհագրության դասագրքեր, այդ թվում ձեր քաղաքական ուժերի կողմից Հայաստանը ղեկավարու տարիներին գրված եւ օգտագործված, որտեղ գրված է, օրինակ, Հայաստանի Հանրապետության տարածքը կազմում է 29743 կիլոմետր քառակուսի, կարող եք տեսնել Հայաստանի սահմանները, այսինքն եթե դուք, օրինակ, չգիտեմ, ինձ պայմանական մեղադրում եք Հայաստանի սահմանները սխալ իմանալու կամ նշելու մեջ, դուք եք մեղավոր, որովհետև ձեր գրած դասագրքերով եմ ես գնացել դպրոց սովորել։ Իմ, օրինակ, դպրոցում սովորելու տարիներին կարծեմ 2 անգամ Լևոն Մկրտչյանը եղել է կրթության և գիտության նախարար։ Բայց եկեք վերանանք Հայաստանից և Ադրբեջանից, եկեք մի մտավարժանք անենք։ Ընդհանրապես, որտեղից է առաջացել տարածքային ամբողջականության սկզբունքը, սահմանների անխախտելիության սկզբունքը։ Նախկինում աշխարհը եղել է մեծ հաշվով մի մեծ քաոս, որտեղ գործել են ջուգլիների օրենքները, կայսրությունները, երբ որ հարկ են համարել եւ հնարավորությունը տեսել են, գնացել են, գրավել են այլ երկրների տարածքներ, ոչ միայն կայսրությունները, հա, ինչ-որ ցեղեր եկել են եւ գրավել են այլ ժողովուրդների տարածքներ, եւ չի եղել որևէ ճարտարապետություն, որը հնարավորություն կտար ավելի փոքր ժողովուրդներին, կամ ավելի թույլ ժողովուրդներին, կամ ավելի, չգիտեմ, քիչ հնարավորություն ունեցող ժողովուրդներին դիմակայել դրան, եւ աշխարհը տեսել է պատերազմական մեծ փուլեր, հա, հարյուրամյակներ տևող պատերազմները տեսել։ Ինչ որ կետում ստեղծվել է միջազգային համակարգ, դա իհարկե երկար ժամանակաշրջան է եղել, եւ բայց ընդհանուր առմամբ միջազգային հանրությունը հասկացել է հետեւյալը, որ մեզ պետք են միջազգային կանոններ, որպեսզի աշխարհում անընդհատ պատերազմներ չլինեն, որպեսզի երաշխավորված լինի բոլոր երկրների մեծ, փոքր, թույլ, ուժեղ, տնտեսապես զարգացած թե ոչ, ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը։ Հիմա տեսնենք, ում է ձեռնտու այս կանոնը առաջին հերթին։ Տրամաբանորեն այն երկրներին, որոնք չունեն ագրեսիվ նպատակներ, որոնք ուզում են խաղություն, տնտեսական բարգավաճում, եւ որոնք, օրինակ, ռազմապես զիջում են այլ ավելի ռազմապես մեծ հնարավորություններ ունեցող երկրների։ Հիմա մենք հարց տանք, եթե կա պայմանական երկու երկիր, X-ը եւ Y-ը, եթե X-ը ուզում է հարձակվել Y-ի վրա, կամ X-ը ունի նկարտումներ Y-ի տարածքների վերաբերյալ, ում է ձեռնտու հետևյալ արտահայտությունը, X-ի եւ Y-ի միջև չկա որոշված սահման։ Բնականաբար X-ին, որովհետեւ X-ն է ուզում լղոզվածություն տեսնել սահմանների վերաբերյալ, որպեսզի հետագայում, օրինակ, երբ որ հարցակվի, ասի, չէ, ես չեմ հատել ձեր սահմանը, որտեղ սահման չկա։
Հիմա վերադառնանք մեր տարածաշրջանը։ Ըստ ձեզ, ինչու է Ադրբեջանը խուսափում աներկբայորեն վերահաստատել Ալմատի հռչակագրին իր հավատարմությունը։ Կամ, օրինակ, երբ որ մեր դաշնակիցները, որոնք փաստաթղթավորված պարտավորություն ունեն Հայաստանին աջակցել, երբ իր տարածքները ենթարկվում են հարձակման, այդ դաշնակիցները ինչու են խուսափում հստակ ֆիքսել, որ կա Հայաստան-Ադրբեջան սահման և ինչի են ինչ-որ հղումներ կատարում սահմանի չդեմարկացվածությանը և այլն։ Եթե Ադրբեջանը ունի պատճառներ աներկբայորեն չվերահաստատելու Ալմատի հռչակագիրը, կարող ենք արդյոք սրանից եզրակացություն անել, որ Հայաստանը նույնպես ունի պատճառներ անել ու հակառակը, աներկբայորեն հաստատել Ալմատի հռչակագրին իր հավատարմությունը և անել ամեն ինչ, որպեսզի ֆիքսված լինի, որ կա Հայաստան-Ադրբեջան միջազգայինորեն ճանաչված սահման, ընդ որում սահման, որը կարիք չկա նորից գծելու, որովհետև Հայաստանի Հանրապետությունը անկախացել է նախկին ՀԽՍ-ի սահմաններով։ Բայց մի ուրիշ բան է անդառնամ։ Կրկին, նախ պարոն Մինասյանը, երբ որ ասում է, դուք պատրաստում եք Տավուշի մարզից տարածքներ տալ, ինչ հիմքով է դա ասում, ես ուզում եմ հասկանալ։ Լավ, մեր հարգարժյան գործընկերը, որ այսօր ասում էր, 7-րդ դարի եկեղեցուց 10 մետր այն կողմ, ինչպես կարող է անցնել սահմանը։ Պարոն Դանիելյան, ճիշտ եք ասում, նախ որ սահմանը անցնում է մի քանի մետր այն կողմ այդ եկեղեցուց, այսինքն եկեղեցին գտնում է Հայաստանի ինքնիշխան տարածքում, դուք որ ինֆորմացիայի հիման վրա եք պնդում անում, որ սահմանը ըստ մեզ անցնում է դրանից 10 մետր այն կողմ? Ես ենթադրում եմ, որ ինչ-որ մի կետից գնում եք, չէ՞, այդ կետը ենթադրաբար ՀԽՍ-ի սահմանն է, ճիշտ է։ Հիմա եթե միացնենք ձեր բոլոր հայտարությունները իրար, տիկին Արեգնազ Մանուկյանը ասում է, սովետական սահմանները պիտի լինեն հիմք դելիմիտացիայի, դուք հղում եք կատարում հենց այդ սահմաններին, ձեր ինչ-որ արգումենտներ բերելուց, պարոն Մինասյան գալու ասում է, դուք Տավուշից ուզում եք տարածքներ տալ, արդյոք դուք չեք տեսնում հակասություն ձեր պնդումների մեջ? Իդեպ, եթե խոսում ենք հակասությունների մասին, երեք տիկին Արեգնազ Մանուկյանը մի հայտարություն է արել, որը ուղղակի երեսպաշտության գագաթնակետն է, դրանից ավել երեսպաշտություն չի լինում։ Տիկին Արեգնազ Մանուկյանը ասել է հետևյալը, ես գրեթե ցիտում եմ. Նիկոլ Փաշինյանը իր նեղ անձնական շահերից ելնելով պատրել մի կողմ է գցել նոյեմբերի 9-ի հայտարությունը, որը այն փաստաթուղթն է, որը երաշխավորում էր Լեռնային միակ փաստաթուղթն էր, որը երաշխավորում էր Լեռնային Ղարաբաղի հայկական լինելը և որը ստորագրվել էր Փաշինյանի կամքին հակառակ։ Հիմա եկեք վերլուծենք այս հայտարարությունը։ Մի կողմ թողնենք այն փաստը, որ սրանով տիկին Մանուկյանը փաստացի Հայաստանին մեղադրում է նոյեմբերի 9-ի հայտարությունը չկատարելու մեջ, դրսևորելով ես չեմ վախենա այդ բառից դավաճանական պահվածք, դա մի կողմ թողնենք։ Իդեպ Արեգնազ Մանուկյանը միակը չի, Հայաստանի նախկին նախագահներից մեկը Սերժ Սարգսյանը էլի վերջերս իր հարցազրույցներից մեկում ակնարկեց, որ Հայաստանն է խախտել նոյեմբերի 9-ի հայտարությունը։ Սա ես մեղմախոսությամբ չեմ զուգահեռ, սա դավաճանական պահվածք է, բայց դա մի կողմ թողնենք։ Կրկնենք էլի, ի՞նչ ասել Արեգնազ Մանուկյանը, ասում է Նիկոլ Փաշինյանը իր կամքին հակառակ է ստորագրել նոյեմբերի 9-ի հայտարությունը, որը միակ փաստաթուղթն էր, որը երաշխավորում էր Լեռնային Ղարաբաղի հայկական լինելը։ Հիմա լավ հարց է առաջանում, բայց 20-ին նոյեմբերի 9-ից հետո, որ ընդդիմությունը գալիս ասում էր դավաճաններ, ինչպես եք ստորագրել նոյեմբերի 9-ի հայտարությունը, ինչի էր դա ասում, դուք լավ, ասենք կարելի է էլի, չգիտեմ, ասենք սոփեստության դիմել, դեմագոգիայի դիմել, բայց ինքդ քո ասածի մեջ գոնը պետք է հետևողական լինես։ Իդեպ գալով Լեռնային Ղարաբաղին էլի և իրադարձություններին, սիրելի ընդդիմություն, դուք ինչքան էլ փորձեք ամեն ինչ խեղաթյուրել, մի բան ակնհայտ է, կան փաստեր, փաստը հետևյալն է, 2023 թվականի սեպտեմբերին ձեր ներկայացած ուժերը և ձեր ներկայացած ուժերի հետ աֆիլացված մարդիկ Լեռնային Ղարաբաղում իրականացրեցին իշխանապողություն, դրանից հետո ձեր քաղաքական ուժերի ղեկավարները Երևանում ազատության հրապարակում
voci tatereacan, azatucian era paracum, cam n-ați asumat, m-am șat urahen cu voret pe serab, uisunen ca aia asta numele lui Necalini. E bine, ai mikani orheto, zile tafița l-ați fac ujere, pasta tavorvați, dreți în lerna în garabari verce, ef, ispestic în gricorian ne asum, iracan aia mică, dar să țin patmacan. Sa anherkeli paste, bați mi urahale lurca, i heciu că zerca acan recavarneri, nu ine aia asta num cerab, ies necatiunem, aia asta ne celuțarveți, aia asta ne ierpec celuțarvelu. E psihelic, jord, aio, menk unenk bazmativ marta hravezner, bai ckaskatsek rope ankam, vor Hayastanin spasvume barekecik, anvtang apaga. Ev guce ain temanere vor menk estegh knarkum enk, voch te guce hastat, ameli amena hachelin chen ev amena shat'e chen zes hangstutyun berum, bai duk petk'e imanak vor Hayastani karavarut'una anume amen inch ev kani amen inch vorpisi menk yerashkhavorenk mer irakan hayrenikum mer anvtang kyank'e ev barekecik kyank'e.